Հարգելի գործընկերներ, հիմնականում երկու բան եմ ուզում ասել։ Պարոն Արաքելյան, շնորհակալություն։ Իրականում այն հարցադրումը, որ դուք բարձրացրեցիք, չափազանց կարևոր է։ Այսինքն խոսքը նրա մասին է, որ եթե մենք օրենքով նաև որոշակիություն չենք տալիս, ապա բուհերը գուցե եւ մի օր ասեն, որ դե եթե իմ հայացողությամբ է միայն, ապա կարող ես 7 ամիս շարունակ, իդեպ ես էլ նշեցի պարոն Ուրիխանյանին, հայտնեցի, որ 12 ամսյա այս ձևաչափը եւս որոշակիորեն ընդունելի չէ, առաջարկեցի 8-ը սահմանել եւ պարոն Ուրիխանյանը իր վերջնական եզրափակիչ զեկույցում կանրադառնա դրան, և մենք դեռևս հնարավորություն ունենք այս կարգավորումները իրականացնելու, դուք ավելի մանրամասն կանրադառնաք սրան, և սահմանել, որ այդ 8 ամիսների համար հավասարաչափ վարձը վճարվի, և ես շնորհակալ եմ ձեզ սրա համար, պարոն Ուխանյան, կսպասենք ձեր եզրափակիչ ելույթին, պարոն Պետրոսյանի խորհուրդը լավն էր, բայց ես որևէ կերպ չեմ կարող չարադառնալ պարոն Գորգիսյանի ուրեմն հորդորներին, ես ուրախ կլնեի, որ ընդհանրապես ես կարծում եմ, որ լավ կլներ, որ դուք էլ մնայիք ներկա և նման անախորժություն չառաջանար, հասկան, բայց ամեն դեպքում կարելի էր սպասել, և պարոն Գորգիսյանը ցավում եմ, որ այստեղ չի, ես անկեղծ ասած, կներեք, պարոն Մկրտչյան, ես անկեղծ ասած մեկն եմ, ով առաջին իսկ ելույթից, պարոն Պետրոսյան, խնդրում եմ, լսեք, ես առաջինն եմ, ով խոսել է մշտապես կառուցողական լինելը, և ես ասել եմ, որ եկեք այս աստիճանները չդարձնենք ինչ-որ սահման մեր և ձեր միջև, բայց ես ուզում եմ, որ ուղղակի ցավում եմ, որ հիմա չեմ կարողանում նայել պարոն Գորգիսյանի աչքերի մեջ ու ասել, որ գոնե այս տեսախցիկները պիտի սթափեցնեն պատգամավորին ելույթ ունենալիս, որովհետև ասել, որ ես մեղադրեցի Լուսավոր Հայաստանին կամ բարգավաճ Հայաստան կուսակցությանը քաղաքացու շահրից չարաշնորթվելու մեջ, ես ընդհանրապես ասում էի, որ քաղաքական մեծամասնությունը ողջունում է այն բոլոր անձնական նախաձեռնությունները ընդդիմության, որ բխում է քաղաքացու շահերից, ես որևէ մեղադրական կոչ, ընդհանրապես իմ հատ էլ ինձ կոչ են անում կորեկտ լինելու կամ չլինելու մեջ, պարոն Գորգիսյանին ես ցավում եմ, որ նորից եմ ասում, չեմ կարող ուղղակի ասել, որ ես իր նկատմամբ գնահատականներ արտահայտելու և ոչ կորեկտ լինելու հիմնարար պատճառներ ունեմ, բայց ես մշտապես ձերծը մնացի և կոչ եմ արել, որ փաստարկների ու կառուցողական դաշտում լինենք, խնդրում եմ ես, ուրեմն ընդհանրապես ես առաջարկում եմ այդ մանիպուլյացիաները, այդ ոչես գիտեմ, որ քաղաքական գործիչը իր իրավունքն է, որ կարելի է ասենք առաջնորդվել դեմագոգիկ հայտարություններ, բայց առնվազն ոչ ինձ հետ հարաբերվելի, սա հստակ արձանագրեք, ես մարդ եմ, որ անընդհատ փնտրում ա ու երգել ա առաջարկում, ես դուք ինձ մոտեցաք պարոն Աբովյան, և մենք անմիջապես ես ինքս մեծ ուրախությամբ ողջունեցի ձեր քայլը, որ բանակի հետ կապված, և ինքս առաջարկեցի պարոն Գորգիսյանին, որ միասին այդ օրենքը գրենք, իսկ ինչա, մտածում եք մենք քաղաքական մեծամասնություն չի կարող այդ օրենքը գրել, մի հատ էլ ընդունել, ես ասում եմ, եկեք քաղաքական նոր մշակույթ բերենք, հանրությանը ցույց տանք միասնական, որ տարատեսակ օրենքներ միասնական կարող են գրել, կանգնում ասում եմ, որ ես կորեկտ չեմ եղել ու մեղադրել եմ, գոնը խնդրում եմ, սթափվեք մի հատ, տեսախցիկներից ամենից ձայնագրված է, սա ի՞նչ բան է,